Վիգեն Ազատյան, Արման Ազատյանի պապան եմ։ Շնորհակալություն, որ արձագանք քեցիք եկաք։ Ասեմ իդկը մերստեղ գալու։ Բրա մենք ներկայացնում ենք հաղորդում հանցագործության կատարման մասին։ Խոսքը գնում է Քյարամյանի հետ հանդիպման։ Ոչ պատշաճ իրա պահվածքի։ Եթե չխառնվեն ծնողները, տեղ լինելու էր ձեզ կրտուկ, մի խոսքով մանրամասն նկարագրածը ստեղ ինչ կարա լիներ։ Դրանից բխող միջնորդություն ենք ներկայացնում, որ գործը տեղափոխվի ԱԱԾ-ը։ Քանի որ այս պահին մենք ունենք 3 քնող հիմնարկություն, դա ԱԱԾ-ն է, քնչական կոմիտեն է և ԱԱԾ-ն, ՀԿՑ-ն է, ՀԿՑ-ից գործը արդեն վերցրած է, քնչական կոմիտեից վերցնում ենք նոր ասեցի ինչի համար, մնաց ԱԱԾ-ը։ Ոչ վաղ անցյալում այս Փիլակյանների վրա կանգնած Արթուր Դավթյանը ասաց, որ ձեր պայքարը արդարա։ Իմիջալոց ասեմ, միակ պաշտոնյա անձը, որ տենց բան ասեց։ Առաջի 5 օրը պարս կլինի, այդ բարերը լող բարեր էր, թե դա իմաստուն էր։ Դեռ այսքանը։ Իսկ Արգիշտի Քյարամյանի հետ կապված ինչ խնդիր կային։ Հանդիպման վաղտ պահեց ոչ պատշաճ մեղմ ասաց։ Ավելի կոնկրետ կասեք, ինչ եղավ, որ ձեզ վիրավորեց երբեք այն։ Ծնողների հետ են խոսակցությունները գնաց, ոնց որ փողոցային, բարից բուն իմացավ փողոցային ռազմորդը։ Խնդրում եմ հիշեցնեք ներողություն, խնդրում եմ հիշեցնեք ինչ թեմայով եք հանդիպել հետը, ինչ էիք ուզում։ Խոսքը գնում է Դավաճան, թուրք Փաշային հարցակնել, ձերբակալ է։ Կալանավոր։ Այո։ Մեզ պետք էր մի հարցի պատասխան, երբա լինելու օր եւ ժամ։ Բայց վստահեցրել են, որ Փաշինյանը հարցակննվելու է, միշտ օր չկա։ Օր չկա, ժամ չկա։ Ինչ են ասել։ Ճանոթանում են գործերին։ Իսկ այդ հանդիպման ժամանակ ճիշտ եմ հասկանում, որտեղ որ դուք պահանջել եք, որ Փաշինյանին հարցակննեն, այդ հանդիպման ժամանակ է Քարամյանը ձեզ հետ ոչ պատշաճ խոսել։ Այո, ծնողների հետ։ Կարող ենք իմանալ ինչ։ Կայլա ձեզանից խնդրել վերջի անգամ, մենք դա փակվայինք։ Հավատացնում ձեզ, սա վերջի անգամ է։ Ռեալ հույս ունենք, որ Արթուր Դավթյանն էս գործին կտա ճիշտ շարունակություն։ Եթե գործին տվեց, Արգիշտի հետ ոչ մի հարց չի պարզվանվի։ Մենք կմո։ Այդ ինչ-որ բան լինի, նորից պատրաստական կարող ենք խոսել, թե կոնկրետ ինչ է դերին։ Որտե՞ղ եք չմոռանանք, այդ 5000 տղեն չէր խանգարում էս ազգին ապրելուն, էլ ռեալ եկեք չմոռանանք։ Այսինքն վիրավորանք էր ոչ պատշաճ խոսելու տոներ, թե այնպիսի մի բան ասեց, որ նորից դուք եզրակացություն արեցիք, որ այդ 5000 տղան չէր։ Հետաքրքիր հարց տվեցի, հարցի մեջ երկու պատասխան, մեկը համնայր, համնայր։ Այնպիսի բան ասեց, որ համ անձնական վիրավորանքներ կար, համ պատասխաններից ռեալ էր մեր, որ ես գործը չի կարա քնվի։ Ո՞րն է ձեր պատասխան ռեակցիան, ինչ արեցիք, թողեցիք դուրս եկաք, շարունակեցիք հակառակը։ Մի քիչ առաջ խնդրեցիք դեալը փակագծերի մեջ մնա, մենք թողենք էլի տեղ։ Հուսով եք, որ դատախազություն ունի։ Այսօր ինչ կա նախապես պայմանավորվածություն։ Չէ, իհարկե, չէ, իհարկե, մենք չենք ուզում բարձրանանք իրա մոտ, մենք ընդհանրապես գործերն ենք անցնում։ Նոր ներկայացրեցի միջնորդությունը և հանցագործության մասին հաղորդում։ Գլխավոր դատախազի նոր տեխնացուի անուն է արդեն շրջանառվում, 5 տարիներ անուն է Արթուր Դավթյանի կապված։ Տեղեկություն չունեմ, ասեմ հլը, որ դրանով չենք հետարգվում։ Մենք ունենք մի շատ լուրջ, որից կախված է երկրի ապագան հարց։ Այդ հարցով եկեք զբաղվենք, էլ իսկ ով կլինի դատախազը, դա երկրորդ, երրորդ, չորրորդ հարցն է։ Նկատում եմ հույս էի կապում դարձյալ։ Արթուր Դավթյանը 2 ամիս հլը իրա պաշտոնին է։ Ես ամեն ինչ անելու համար 5 օրը լրիվերիքը։ Քիչ առաջ տեսանք, որ ստորագրություն էր, հա, այստեղ իրականացնում։ Ծնողներից երկու հոգի ինչ են գաղաց երեգային։ Քանի ծնող են միացել է ստորագրությանը։ Չեն միացել, այսքան ծնող ինչքան ստորագրել են, եղել են ներկա հանդիպմանը։ Ոչ թե միացել են ստորագրության, այս այդքան ծնող եղել են տվյալ օրը հանդիպմանը Քյարամյանի մոտ։ 22 հոգի։ Հիշում ենք, որ նախկինում եւս պահանջ կար, հա, որ գործը քննել ազգային անվտանգության ծառայության ժամանակ, սակայն պատասխանել են ձեզ, որ հնարավոր չէ, թե հնարավոր չէ, անբավարար հիմքեր կար։ Տվյալ պահին հիմքերը ավելի քան զբավարար է։
Այսինքն հիմա տածում եք, որ այս հիմքը կբավարարի, որ Արկիշտի Քարամյանի հետ տեղում ավելին քան վստահ եմ։ Ավելին քան վստահ եմ։ Որպես մենք ավելի բավարար հիմքեր կան, նկատի ունեք Քարամյանի հետ միջադեպը։ Այո, այո։ Որ ասեցի, որ 3 տեղ կա, որտեղ կարես գործը գնա առաջ։ Քարամյանի մոտ դուրս է գալիս, որտեղ ներկայացնենք համապատասխան փաստաթղթեր, ՀԿՑ-ից ի սկզբանե դուրս եկեմ, մնաց հացը։ Հանցագործության կատարման վերաբերյալ հաղորդում եւ միջնորդություն, որ գործը տեղափոխվի ԱԱՀ-ը։ Հանցագործությունը ո՞ւմ է վերաբերյալ։ Քարամյանին, Արգիշտ Քարամյանին։ Ծնողների կողմից։ Այո, ծնողների կողմից։ Այսինքն տանում եք բողոքը դատախազություն, բայց դեռ չեք հրապարակում բողոքի բովանդակությունը։ Այո։ 5 օր։ Եթե ես գործը գնաց ԱԱՀ-ը, չել բարձրաձայնվի, չել մեկնաբանվի, դա կմնա ոնց որ ծնողների և Արգիշտի մեջ։ Դավիթ, ինչ եք կաններող ամիկ, եթե վիրավորել է ձեզ։ Չմոռանանք, որ մենք են տղաներին ենք դաստիարակի, որ ազգի ու կյանքը տվել, բնականաբար մենք էլ ունենք, բայց չհասնելի վերջին։ Իսկ այդ հանդիպումի ձայնագրությունները կան արդյոք Քարամյանին հարցնել էլ 5 օրից կպատասխանեմ։ Բացասական լինի։ Բնականաբար կա։ Շնորհակալ եմ։ Երկ օրինակա, մեկի վրա խնդրում եմ, շնորհակրեք, որ ստացար։ Սա ձեր օրինակն է։ Տարբերություն չկա։ Վերադասին դահաղորդեք, բացասական ոչինչ չենք ընդունում։ Որովհետև արդեն ամեն ինչի սահմանները հատվել են։ Սավերցեք, սավերցեք։ Հեր, եթե հայ ենք ընտանիքները, այս 5000 տղաների այան հաշվի։ Պարոն Կալյան, դուք եղել եք հանդիպմանը։ Չէ, չեմ եղել, չեմ եղել, անկեղծ չեմ եղել։ Ծաղկ, առողջական խնդիրների հետ կապով չեմ եղել հանդիպմանը, բայց ընտանիքի զարգացումը ես չեմ եղել, ինձ եղել է, պատմել է դա ինձ, չեմ ուզում անել։